CBA-ի ներկայացուներով ազգային ժողովի խորհրդացական պայմանագիր խմբակցության երկու падգամավոր Սեյտրակ Թևոնյանն ու Սերգեյ Մովսիսյանը դիմում են ներկայացրել падգամավորական մանդատը վայր դնելու մասին։ Մովսիսյանը Արագածոտնի մարզի Փալպի գյուղից է, Թևոնյանը Ալարատի մարզի Արալես գյուղից։ Նա Ալարատի մարզի Պետրազմիկ Թևոնյանի ворթին է։ Մեծը հանձնումը Չեր Դեմիրճանի եւ Սպարապետի Սփանության պատճառը նրանք ոճի այս գախնիկն էին բացահայտել, որը targetContext ծնում էր Սոնա Արշունացի։ Հիշեցնեմ, Սպարապետ Նուկարեն Դեմիրճանը սپانվեցին ոչ միայն ոճի կողմից Մեծը հանձնումը կանխելու համար, այլ ամենակարևորը, որ նրանք բացահայտել էին, որ ոճը Թուրքի տղա է։ Հոկտեմբերի 27-ից 3 օր առաջ Սպարապետը կանչել էր Ռոբերտ Քոչարյանին իր կաբինետ ու ասել Հրաժարականի դիմումը գրի եւ Ռադեգի դեակնհայտ էր որ եթե այդ գախնիկը հանրայնացվեր ձերկվելու էր նախագահի աթոռից եւ նրան օկնել են դաշնակները այսօր սրանք աննախադեպ գումարներ են բաշանում որ գան իշխանության լինեն անձեռնմխելի Քաշն ու դաշնակիցգումեն որ եկել է պատասխան տալու ժամանակը դրա համար էլ դեռն է դուրንկած փող են բաժանում ոչ թե 5-10000 դրամ, այլ 100000-ական։ Այդ գայթակղությունը ժողովուրդը իր մեջ պետք է զսպի ու այդ հարամ արյունոտ փողերը իրաց դեմքին շփրտի, եթե իրոք ուզում ենք մեծ հալանողները ավազակները հանցագործները պատժվեն։ Ի վերջո բացահայտվի հոկտեմբերի 27-ը, առանց այս բացահայտման մենք չենք կարող առաջ շարժվել։ Հիմա այսքան լկտի ձևով ներկայանա որpes ազգից փրկիչն է, այսօր պիտի փ Իր պաշտոնավարման 10 տարիների թալանջին Մարտաշփանը հանցագործը այժմ մտել է մեր երկրի քրգչի դերի մեջ եւ համոզիջ իր դերն է կատարում։ Բոլոր անհաջողություններն էլ վերագրում Նիկոլ Փաշինյանին։ Նրա հույսը դուք եք դուք, փողի համար երկիրը ցախողներ, հավատալ չի գալիս, որ իմանալով Թուրքիա նրա Արյունոտ գումարների համար ᱴիկունք եք կանգնում եւ այդ Թուրքին եք ձայն տալիս։ Այդ երբ դարձավ մեր ժողովուրդը, այլքան նյութապարտ չհասկացա, դրա համար էլ Քոչը ասում է՝ դուք ես ազգին լավ չեք ճանաչում կոպեկ թุลափայ կշպրտենք, կվախեցնենք եւ կստիպենք որ մեզ ընդրեն։ Հետո դուք սաղդ լավ ճաշտոններ կունենաք, դե տեսեք որ ձեզ ոչխար գումարի մեռած է անվանում, բայդուք ինքնասիրություն արժանապատվություն ասածը չունեք, գումարի համար հայերենիք ծախող ազգից է ցերստափվեք, ազգիանեցքը մի վերցրեք ձեզ վրա, մեր հին աստվածները ձեզ չան ներելու Վայոց Ձորի մարզում հrazenayin vidavorumits mahatselə 18-amiy jamketayin zintsarayogh razmakan vostikanutyan tsarayoghneri operativ gortsoghutyunneri artyunkom inknaspanutyan varkatsə herkvelə Դեկտեմբերի 31-ին Հրազենային վիրավորումից զինծառայող է մահացել։ Այդ օրը ժամը 10:50-ի սահմաններում Վայոց Ձորի մարզում տեղակայված ՀՀ ՊՆ զորամասի մարտական հենակետից մեկում հայտնաբերվել է ժամկետային զինծառայող 18-ամյա Մովսես Արամայեսի Թադևոսյանի դին գլխիմ ասում Հրազենային վիրավորումով հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին նա մահացել է։ Սկզբում տեղեկություններ էին տարածվել, որ նա ինքնասպան է եղել, սակայն ՀՀ Պաշտպանության նախարարության ռազմական ըստիկանության զառայողն կողմից իրականացված օպերատիվ եւ պրոֆեսիոնալ գործողությունների արդյունքում հերկվել է ինքնասպանության վարկածը ու նրան մահացու հrazenային վիրավորում պատճառելու կասկածանքով ձերբակալվել է ցարայակիցը ում տվյալները նախakhնության շահից ելնելով չենք հայտնում Շամշան.ket.com-ի տեղեկություններով Մեթադեվոսյանը Գեղարքունիքի մարզի բնակիչ էր Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրյալը համարվում է անմեղ քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճերով։ Եվ մենք պատրաստ ենք լինել քաղաքական դաշտում, խորհրդարանում, կառավարությունում ամենուր համառջեք։ Մենք կլինենք համագործակցային Այնտեղ որտեղ կա համագործակցության հնարավորություն, մենք կլինենք համբերատար ծայրահեղ։ Որឡរ այն դետերում որտեղ չկա համագործակցության հնարավորություն, մենք կլինենք ծայրահեղ համբերատար։ Սադրանքի միջավայրում եւ մտնոլորտում, բայց այնու ամենայնիվ մենք չենք կարող թույլ տալ, որ որևէ մեկը փորձի ժողովրդի գոմից մեզ տրված մանդատը անարգել դա պարզապես անթույլատրելի է եւ սա ժողովուրդը մեզ չիների ուղակի ես ուզում ու ու եմ հիշեցնել բոլորից թե ամենամեծ քննադատությունը որը մենք ստացել ենք նախտրական հարուզարշավի ընթացքում որն եղ է եղել մեզ անթադ մեղադրել են <th>իջի մեջ անընդհատ <th>թավշայի թավ, թավշ, մեջ երբեմն անօգնաշարություն դրսևորելուը ինչքանով է դա ան, արդար, ինչքանով է անարդար, դա ուրիշ խնդիր է։ Այո, մենք պիտի ամեն ինչ անենք ձևավորել մի այնպիսի մտնոլորտ եւ միջավայր, որ այսպիսի հասկացությունները, <th>հավշա հասկացունը</th> աչք չծակի։ Բայց ցավոք, էստեղ էլ այն դեպքնա, երբ որ դա մենք միայնակ անել չենք կարող։ Եվ հետեւաբար բոլորին հրավիրում ենք հսպಿಸಿ մտնողորդ եւ միջավայր ձևավորելու եւ այս հարցում կցուցաբերենք մաքսիմալ պատրաստակամություն։ Ա Ուզում եմ ելույթս ավարտել կրկին քաղաքացիական պայմանագիր խմբակցության բոլոր անդամներին շնորհակալության եւ գնահատանքի խոսքեր ասելով։ Մենք իրար հետ այս ճանապարհը ցսել ենք մեր աչքի առաջ երազանք ունենալով եւ մենք չպետք է վախենանք գնալ այդ երազանքի հետեւից եւ այդ երազանքը ազատ ուժեղ երջանիկ հայաստանն է ազատ ուժեղ երջանիկ արցախը շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո նախագահ ազգային ժողովի հարգելի պատգամավորներ կառավարության հարգելի անդամներ ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքացական պայմանագրի խմբակցության անդամներին որովհետեւ այս քննարկման ընթացքում նրանք շատ հարցերի պատասխանը տվեցին եւ եզրափակիչ ելույթում ես հնարավորություն ունեմ կոնկրետանալ հարցերի կոնկրետ շրջանակի վրա Ես կարծում եմ, որ կարևոր է արձանագրել, որ Հայաստանի հարաբերության քաղաքացիները պիտի տեսնեն, որ ամեն բար, որ մենք ասել ենք նախընտրական քարոզարշավի ընթացքում, այդ բարերը կանքում ստանալու են իրենց կոնկրետ արտահայտությունը։ Ինչ վերաբերվում է տեղի ունեցածին, ես ուզում եմ անդրադառնալ պարոն Կոնջորյանի ըմ յելույթին դիրքավորվելու եւ խրամատավորվելու հետ կապված պարոն կայուն գոնջորյան ոչ մի անակնկալ չկա որովհետեւ այն ժամանակ երբ Հայաստան դաշինքի ղեկավարը հայտարարում էր որ իրենք խորհթանու մանդատները վերցնելու են հայտարել է բառացիորեն հետեւյալը արտարացնելու համար իրենց խորհթարան գալը մեջբերում եմ նա ասում է սեյրան օհանյանը մի այսպիսի հետաքրքիր օրինակ բերեց մարտական ցորцоղությունների ժամանակ երբ խնդիրը չի լուծվում բայց դու վերցնում ես խրամատներ այդ խրամատները ոչ թե պետք է պահես այլ ամրացնես հետագա գրոհի համար ովքեր գրոհի մտադրություններ ունեն բանախոսների